Այսպես սկսենք երևի թե բարևի ձեզ Աննա ջան նորից իմ ողջունի խոսքը ձեզ ասեմ ես Անինա Միքայելյան աշխատում եմ հույսի կամուրջում որպես ծրագրերի համակարգող հենց այն ծրագրի որի շրջանակներում այսօր մեր հանդիպումն ենք կազմակերպել ուրախ եմ տեսնել այսքան շատ մասնակիցների հետաքրքրված անձանց ողջունում եմ բոլորիդ բախտում եմ բոլորիս բարևեր տարի լավ սկսենք տարին մենք խոստանում ենք որ էլի մեր ուժերի ներածին չափով հանդիպումներ կկազմակերպենք թիրախավորված թեմաներով եւ թիրախավորված մարդկանց համար Միևնույն ժամանակ ասեմ, որ մեր այս հանդիպումը մենք նախատեսել էինք դեռևս 20 թվականի վերջին, ուղղակի որոշակի հանգամանքներից ելնելով, բոլորիս հայտնի եւ իհարկե մեր շատ սիրելի հոգեբանների զբաղվածության պատճառով հետաձգվեց, սակայն վերջապես այս տարի սկսում ենք հենց այս լավ հանդիպումով այսօր հանդիպումը նվիրված է դպրոցում հոգեբանների աշխատանքին կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող աշակերտների հետ մեզ այսօր միացել են մեր հույսի կամուրջ հասարակական կազմակերպության Իջևանի մասնաճյուղի երկու մեր շատ սիրելի հոգեբանները Անուշ Մարտիրոսյանը եւ Ռոզաննա Գորեխյանը ովքեր կխոսեն, կմանրամասնեն հոգեբանի դերը, հա, ինչպիսի կարևոր դեր ունի հոգեբանը դպրոցում, ինչպես արդեն նշեցի, կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների աշակերտների հետ աշխատանքը վարելիս։ Բոլորիս մաղթում եմ լավ հանդիպում, համոզված եմ, որ մեծ բավարարություն կստանաք, եթե հարցեր ունեք, արդեն մեր հանդիպման վարողները ձեզ կասեն, հա, ընթացքում տակ, թե մտապահեք վերջում հարցերը տակ, կամ ձեր բարձրացնելու սկզբունքով, հա, Zoom-ը, որը ինչ Zoom-ը թույլ է տալիս, Այսպես, շնորհակալություն բոլորին, մեզ բարի հանդիպում։ Անուշ ջան եւ Ռոզաննա ջան, կարող եք սկսել։ Շատ լավ, հիմա սկսենք, մեր առաջին հանդիպման առաջին մասը վերաբերվում է դպրոցում հոգեբանի աշխատանքին, կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների հետ եւ առհասարակ ինչ աշխատանքներ է տանում հոգեբանը դպրոցում, ինչ ֆունկցիաներ ունի, ինչ դերեր եւ պարտականություններ ունի, իսկ հանդիպման երկրորդ մասում արդեն կխոսենք մի ավելի հաճախ հանդիպող խնդրի հետ, որը որ հոգեբանները հանդիպում են դպրոցում երեխաների ագրեսիվ վարքագծի մասին կխոսենք։ Հիմա հանդիպման առաջին մասը կխոսի Ռոզաննա, երկրորդը արդեն ես։ Ողջունում եմ բոլորիդ, ես Ռոզաննան եմ, ինչպես Անուշ ու Անին արդեն նշեցինք, խոսելու ենք կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների հետ հոգեբանի աշխատանքի մասին, դպրոցի հոգեբանի աշխատանքի մասին։ Ուզում եմ սկզբից անդրադառնալ կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներին, թե ովքեր են այս երեխաները, ինչ բան է կրթության առանձնահատուկ պայմանները եւ այնուհետեւ անցնել հոգեբանի աշխատանքին, հոգեբանի պարտականություններին դպրոցում։ Ուրեմն, ինչպես գիտենք, ուսուցման հետ մտավոր առանձնահատկություններ ունեցող անձանց ում կողմից հանրակրթական հիմնական ծրագրերը յուրացնելու համար անհրաժեշտ են կրթության առանձնահատուկ պայմաններ, դրանք կրթության առանձնահատուկ պայմաններ ունեցող երեխաներն են։ Կրթության առանձնահատուկ պայմանները իրենցից ենթադրում են ուսումնամեթոդական միջոցներ, ամենատարբեր միջավայրային հարմարեցումներ եւ այլն, որոնք օգնում են երեխաներին հաղթահարել կրթության հետ կապված դժվարությունները։ Ուսումնական process-ում հոգեբանները շատ մեծ դեր ունեն այն առումով, որ կարողանում են դիտարկել, բացահայտել եւ ուսուցիչների հետ համագործակցելով մյուս թիմի անդամների հետ համագործակցելով երեխաների համար հեշտացնել ուսումնական գործընթացը։ Բացահայտում են այն խոչընդոտները կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների եւ ոչ միայն, այլ նաեւ մյուս սովորողների համար, որպեսզի կարողանան ավելի արդյունավետ դարձնել ուսումնական գործընթացը։ Հիմա ուզում եմ անցնել առարկայական ծրագրերի հետ կապված, առարկայական ուսումնական որ պայման, հա, առանձնահատուկ պայմանների
Անձի հանրակրթական հիմնական ծրագրի յուրացման նպատակաուղղված առարկայական ծրագրերի եւ ուսուցման մեթոդների, ուսուցման անհատական տեխնիկական միջոցների հարմարեցված միջավայրի, ինչպես նաեւ մանկավարժական, սոցիալական եւ այլ ծառայությունների ամբողջությունը կրթության առանձնահատուկ պայմաններն են։ Ինչպես գիտենք, դպրոցի հոգեբանը աշխատում է ոչ միայն սովորողների հետ, այլ նաև ուսուցիչների, թիմի մյուս անդամների եւ ինչքան որ կարեւոր է ծնողների հետ, քանի որ երեխայի հետ աշխատանքը չի կարող արդյունավետ լինել, եթե նա չի համագործակցում ուսուցիչների, մյուս մանկավարժների, սոցիալական մանկավարժի, հատուկ մանկավարժի, ուսուցչի օգնականների եւ հատկապես ծնողի հետ, որովհետեւ նրանց աշխատանքի շարունակողը տանը լինում է ծնողը, որպեսզի կարողանան ապահովել հետադարձ կապը հոգեբանը ուսուցիչների եւ ծնողների հետ կազմակերպում է հոգեբանական խորհրդատվություն։ Այս խորհրդատվությունը ելնում է հիմնականում երեխաների խնդրից, թե տվյալ երեխայի մոտ ինչ խնդիրներ կարող են առաջանալ։ Ուրեմն ուզում եմ անդրադառնալ կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների գնահատման գործընթացին շատ հակիրճ, քանի որ մեր հոգեբանի եւ նաեւ մյուս մասնագետների բացահայտումից հետո երբ երեխան դիտարկվել է, բացահայտվել է, որ երեխայի մոտ առկա են որոշակի դժվարություններ կամ որոշակի խոչընդոտներ, որոնք խանգարում են նրա ուսումնական process-ին, անհրաժեշտություն է առաջանում, որպեսզի երեխան գնահատվի։ Գնահատումը լինում է դպրոցական մակարդակում, իրականացնում են ուսուցչի հետ համատեղ դպրոցի բազմամասնագիտական թիմի անդամները, այդ թվում նաև հոգեբանը, երեխայի դասվարի կամ եթե ավելի բարձր դասան է նրա առարկայական ուսուցիչների հետ դիտարկումների հիման վրա եւ այնուհետեւ եթե կարիքը լինում է դիմում են տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնին։ Տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնը իր հերթին գնահատում է երեխային եւ եթե ճանաչվում է կրթության առանձնահատուկ պայմանների կարիքը, տվյալ երեխայի համար գրվում է անհատական ուսուցման պլան։ Հոգեբանը, ինչպես նաև այլ գործընթացներում նշեցի, ունի իր ակտիվ մասնակցությունը նաև անհատական ուսումնական պլանի մշակման գործընթացում։ Ելնելով երեխայի տարիքային, սեռային առանձնահատկություններից, երեխայի մոտ առկա խնդրի առանձնահատկություններից, նաև նրա մոտ, եթե երեխան ունի նաև ախտորոշում, հաշվի առնելով դրա բնույթը, հոգեբանը դնում է իր համար նպատակներ, որպեսզի կարողանա հասնել այդ նպատակների։ Պլանավորում եւ իրականացնում են հատուկ մանկավարժական, հոգեբանական եւ սոցիալականացմանը միտված աջակցության ծառայություններ գրառումներով կատարել ԱՕՊ-ի համապատասխան բաժիններում։ Այստեղ դուք տեսնում եք երևի փակագծում գրված է մածապը, այդ բաժինը բազմամասնագիտական թիմին, քանի որ բազմամասնագիտական թիմի անդամները այնտեղ նշում են իրենց նպատակը։ Դա կարող է լինել հատուկ մանկավարժը, կարող է լինել հոգեբանը, կարող է լինել սոցիալական մանկավարժը, ըստ խնդրի անհրաժեշտության, եթե կա անհրաժեշտությունը, նրանք կատարում են իրենց գրառումները, դրվում են չափելի նպատակներ, որպեսզի կարողանան հասնել իրենց նպատակին։ Այստեղ խոսվում է նաև խորհրդատվությունների մասին, ես արդեն մի թեթև նշեցի, որ եւ ուսուցիչներին, եւ ուսուցչի օգնականներին, եւ ծնողներին տրվում է խորհրդատվություն։ Ռազմավարությունների, մեթոդների, նյութերի եւ ռեսուրսների ընտրության վերաբերյալ նույնպես հոգեբանը ունի իր աջակցությունը, ունի խորհրդատվություն անելու կարիք, եթե ուսուցիչը դրա կարիքը զգում է։ Ուզում եմ հավելեմ նաև, որ հոգեբանի աշխատանքը դպրոցի թիմի հետ չի սահմանափակվում, քանի որ կան կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող մեծ թվով երեխաներ, որոնք աջակցություն են ստանում եւ դպրոցում, եւ ՏՄԱԿ-ի կողմից, տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնների կողմից, եւ այդ կենտրոնների հոգեբանները եւս կցվում են։ Հիմա ուզում եմ խոսել այն մասին, որ թե ինչ աշխատանքներ է տանում դպրոցի հոգեբանը կոնկրետ դպրոցի երեխաների հետ։
Այդ աշխատանքները միտված են երեխաների հոգեկան առողջությանը, անձի զարգացմանը, աջակցում է ուսումնական հաստատությունում բարենպաստ հոգեբանական մթնոլորտի ստեղծմանը։ Սա հիմնականում երկրորդ կետը վերաբերում է նրան, որ երեխան կարող է ունենալ շփման, հաղորդակցման, խմբում ներառվելու եւ այլ խնդիրներ, կոնֆլիկտային վիճակներ կարող են առաջանալ դասարանախմբի կամ ուսուցիչների հետ, հոգեբանը այս ամենին պետք է ունենա իր մասնակցությունը, հնարավորինս շտկի այդ խնդիրները զրույցի մեթոդով կամ այլ մեթոդներով միջամտի այս ամենին եւ փորձի հարթել այս խնդիրները։ Այստեղ խոսվում է դիտարկման բացահայտման եւ կանխման մասին, որպեսզի կանխեն երեխայի մոտ առկա դժվարությունները եւ շեղումները։ Հոգեբանը նաեւ հայտնաբերում է երեխայի անձի կայացումը խոչընդոտող պայմանները, խորհրդատվության միջոցով օգնում է սովորողներին, մանկավարժներին, ծնողներին հաղթահարել հոգեբանական խնդիրներ։ Արդեն նշել եմ, որ մասնակցում է նաև ծառայությունների մատուցմանը։ Ծառայությունների մատուցման հետ կապված մի քիչ կանգ առնեմ ու նշեմ րոպեների առումով, թե ինչպես է կազմակերպվում այս ամենը, նայած երեխայի խնդիրը որքանով է արտահայտված, թեթև, միջին, ծանր, թե խորը աստիճանի խնդիր ունի երեխան ըստ գնահատման փաստաթղթերի։ Եթե երեխայի մոտ կոնկրետ սովորողի մոտ առկա է թեթև խնդիր, հոգեբանը աշխատում է շաբաթական 20 րոպե, միջին խնդրի դեպքում աշխատում է 40 րոպե, ծանր խնդրի դեպքում 60 րոպե եւ խորի դեպքում կրկին 60 րոպե։ Ուզում եմ ասեմ, որ երեխաները հիմնականում այս ծառայությունները ստանում են դասերից հետո։ Դասերից հետո, եթե հաշվի առնելով երեխայի խնդիրը, նրա հոգնածության աստիճանը, նրա ներուժը, պետք է երեխայի համար այս րոպեները հարմարեցվեն։ Հնարավոր է, որ երեխան ի վիճակի չի այդ 40 րոպեն միանգամից նստել եւ ստանալ։ Այսինքն, եթե ստանում եք 40 րոպե, դա կարելի է կիսել շաբաթական կտրվածքով 20-20 րոպե պարապել կամ 60 րոպեն կիսել 30-30 տարբեր օրերի մեջ շաբաթական։ Լինում է նաև, որ համագործակցում է երեխային կցված է ինչպես դպրոցի հոգեբանը, կցված է նաև տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնի հոգեբանը, այդ դեպքում կարող են կիսել շաբաթական գրաֆիկը կազմվի, հոգեբաններից դպրոցի հոգեբանը ունենա կոնկրետ իր օրը պարապմունքի, իսկ ՏՄԱԿ-ի հոգեբանը ունենա իր օրը։ Դրա համար կազմվում է գրաֆիկ, որը կնքվում է եւ երեխայի անհատական փաթեթի մեջ իր փաստաթղթերի հետ տեղ է գտնում, որպեսզի կարողանան ճիշտ կազմակերպել ժամանակային առումով։ Այս ամենը տեղյակ է լինում նաև ծնողը, նա ունենում է իր ստորագրությունը, տեղյակ է լինում երեխայի պարապմունքի օրերից, ժամերից եւ այլն, նախապես տեղեկացվում է։ Կարևոր է նաև սոցիալականացման ուղղված ծրագիրը, հոգեբանին պարտականություններից մեկն էլ ուսուցչի եւ սոցիալական մանկավարժի հետ սոցիալականացման ծրագիր մշակելն է։ Այսինքն, թե երեխայի մոտ զարգացնել այն միջանձնային հարաբերությունները, հմտություններ ձևավորել որոշակի շփման, չէ՞ որ կան երեխաներ, որոնք ունեն դժվարություններ նաև այդ ոլորտում, ինքնագնահատականի հետ կապված, ինքնադրսևորվելու, ինքնարտահայտման հետ կապված։ Այստեղ ուզում եմ անդրադառնալ նաև օժտված երեխաների բացահայտմանը։ Մենք միշտ այսպես ավելի շատ բախվում ենք կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների հետ, որոնք ունեն դժվարություններ հանրակրթական ծրագիրը հաղթահարելու հետ կապված, բայց կան երեխաներ, որոնք օժտված երեխաներ են եւ հանրակրթական ծրագիրը հաղթահարում են ու նրանց համար ծրագիրը շատ ավելի ձանձրալի է դառնում, քանի որ նրանք տիրապետում են այդ գիտելիքներին եւ նրանց անհրաժեշտ է լրացուցիչ գիտելիքներ։ Այդ դեպքում եւս հոգեբանը ուսուցիչների հետ մշակում է այնպիսի պլան, որպեսզի երեխայի համար նոր ինֆորմացիա, նոր գրականություն, նոր մեթոդական հարմարեցումներ իրականացնեն, որպեսզի երեխան ստանա առավելագույն գիտելիքներ տվյալ առարկայից։ Այստեղ արդեն նշեցի, որ մասնակցում է նաև անհատական ուսումնական պլանների մշակման եւ իրականացման գործընթացին։
Եվ վերջին կետը մասնակցում է անչափահաս սովորողի մասնակցությամբ համապատասխան քննչական եւ այլ դատավարական գործողություններին ըստ անհրաժեշտության, այսինքն եթե երեխան հայտնվել է կյանքի այնպիսի իրավիճակում, երբ քննչական մարմինները կամ դատավարական մարմինները որևէ գործ կա տվյալ երեխայի հետ իրականացնելու, երեխան պետք է հարցաքննվի կամ գտնվում է համապատասխան մարմիններում, ըստ անհրաժեշտության տվյալ երեխային կցվում է հոգեբան կամ մանկավարժ, պարտադիր չի միայն հոգեբանը, կամ մանկավարժ, որպեսզի տվյալ երեխան հարցաքննվի հոգեբանի ներկայությամբ։ Եթե սրա հետ կապված հարցեր ունեք, խնդրեմ հարցերով քննարկենք։ Կներեք, բարև ձեզ։ Իմ անունը Աստղիկ է։ Մի հատ հարց։ Դուք ասացիք, որ եւ տարածքային կենտրոնից են գալիս երեխայի հետ աջակցման կենտրոնից աշխատելու հոգեբանը եւ դպրոցի հոգեբանը, բայց ըստ օրենքի իրավունք չունի երեխայի հետ աշխատել երկու մասնագետ։ Այսինքն, եթե դպրոցում կա հոգեբան, այդ դեպքում տարածքային մասնագետը ինչու պետք է գա դպրոց եւ աշխատի երեխայի հետ։ Կոնկրետ մենք հույսի կամուրջի մասնագետներս ունենք երեխաներ, որոնց ծառայություն ենք մատուցում մեր կենտրոնում եւ խորհրդատվություն ենք մատուցում դպրոցում տվյալ երեխաների AUP-ի մածապի կազմման հետ կապված։ Մենք համագործակցում ենք դպրոցի թիմերի, բազմամասնագիտական թիմերի հետ, մեր աջակցությունն ենք ցուցաբերում իրենց եւ նաեւ երեխաները հաճախում են հույսի կամուրջ, այստեղ ստանում են իրենց ծառայությունները։ Այսինքն դա կարելի ասել, որ սուպերվիզիայի բնույթ է կրում, ոչ թե երեխայի հետ կոնկրետ աշխատանք, այլ ուղղակի խորհրդատվության կարգով մասնագետները կարող են իրար հետ խորհրդատվություն իրականացնել։ Եվ խորհրդատվություններ եւ ծառայություններ մենք իրականացնում ենք։ Դուք աշխատող հոգեբան մասնագետ եք, թե ծնող եք։ Չէ, ես հոգեբան եմ, մասնագետ։ Դուք դպրոցում եք աշխատում։ Այո։ Ձեր մոտ չեն գալիս տարածքային կենտրոնից։ Ճիշտ ասած, մեր մասնագետների փաթեթը լիարժեք կա դպրոցում, մենք կարիք չենք ունենում, ասենք, որ կան աշխատեն, ծառայություն մատուցեն։ Այո, գալիս են սուպերվիզիաների, գալիս են ինչ-որ խորհրդատվության, գալիս են վերապատրաստումներ, այսինքն մենք անդադ կապի մեջ ենք իրանց հետ։ Բայց ըստ օրենքի էլ ես գիտեմ, որ մեկ երեխայի հետ պետք է աշխատի կոնկրետ մեկ մասնագետ։ Այսինքն, եթե ես իրականացնում եմ մի աշխատանք, հետո մի հատ ուրիշ հոգեբան է գալիս, իրականացնում է շարունակական բնույթը դրա ուղղակի չեմ հասկանում։ Մենք իրականացնում ենք արդեն նշեցի նշած ձևով երեխաները մեզ ծանոթ են, հաճախել այնպես է ստացվել, որ երեխաները ունեցել են նաև նախադպրոցական խումբ, երեխաները հաշմանդամություն ունեցող այստեղ այլ ծրագրով, սոցիալական ծրագրով ստացել են ծառայություններ եւ կրթության այս ծրագիրը, որ կար, արդեն երեխաները նաև գնահատվեցին, կրթության առանձնահատուկ պայմանի կարիքն է ճանաչվել, մարզպետարանը վկայագրել է, դպրոցում էլ ծառայությունը ստացել են, մենք էլ շարունակել ենք մեր ծառայությունները եւ դպրոցի հետ համագործակցությունը։ Հիմա ես չգիտեմ այլ մարզերում ինչպես է տրված, բայց մեր կազմակերպությունը դա իրականացրել է։ Լավ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անունս Արմինե է, ես Կոտայքի մարզից եմ, աուտիզմով տղայի ծնող եմ։ Այս հոգեբանական աջակցության հետ կապված ուզում էի նշել, որ մեր դպրոցի հոգեբանը եւս, քանի որ երեխաս հաճախում էր կենտրոն Երևանում եւ մենք հաճախում էինք դպրոց, 7-րդ դպրոցը Աբովյանում։ Ինքն ասում էր, որ երկու հոգեբան չեն կարող աշխատել, եթե այնտեղ հոգեբանը աշխատում է, ինքը ստիպված է չաշխատել։ Ես շատ երկար փորձում էի նրան ասել, որ ինքը կարող է զուտ աջակցող մանկավարժի դեր կատարել դասերի ընթացքում եւ ներգրավել երեխային դասընթացին։ Պարտադիր չի զուտ հոգեբանական աջակցություն, բայց ինքը անընդհատ պնդում էր, որ երեխային կխանգարի, եթե երկու հոգեբան միաժամանակ աշխատեն։ Ես դրա հետ այդքան էլ համաձայն չեմ, որովհետև պիտի հաշվի առնվի կոնկրետ երեխայի առանձնահատկությունները ու աջակցության որակն ու չափը։
Ահա, ես ձեզ հետ համաձայն եմ, գիտեք, այստեղ մի նրբություն կա, ես չնշեցի անցյալ հարցի, Աստղիկի հարցի հետ կապված, մենք նպատակը դրվելի, երբ որ դրվում է մածապի մեջ կոնկրետ նպատակ է դրվում հոգեբանական աշխատանքի կամ մանկավարժական աշխատանքի, կոնկրետ հոգեբանական աշխատանքի հետ պայմանավորված մենք համագործակցում ենք հոգեբաններով, դպրոցի եւ տմակի հոգեբաններով, որպեսզի դրվի նույն նպատակը, այսինքն երկու մասնագետս էլ գիտենք, որ մենք աշխատում ենք նույն նպատակի համար, գիտենք, որ կատարում ենք նույն աշխատանքը, մեր աշխատանքը այս մեթոդները, որ մենք կիրառում ենք, ուղղված է տվյալ նպատակին հասնելու։ Հիմա ես կարծում եմ, որ եթե երեխան ընդունել է երկու մասնագետներին էլ ոչ մի խնդիր չեմ տեսնում, որ կարողանան երկուստ էլ աշխատել։ Ունեն երեխաներ, որ սիրով աշխատում են եւ կենտրոնի մասնագետի հետ եւ դպրոցի մասնագետի հետ։ Այդպես անուշ թե չէ։ Չգիտեմ, ես ձեր հարցի որքանով պատասխանեցի։ Ես կարծում եմ, որ դա անհատական է, ես համաձայն եմ ձեզ հետ, կարող է երկու հոգեբան աշխատել, երկու հատուկ մանկավարժ եւ տարբեր մասնագետներ։ Եթե նպատակը նույնն է եւ երեխայի առանձնահատկություններին տիրապետում է, նույն նպատակին կարող է տանել նույնիսկ տարբեր աշխատանքները։ Հա, անպայման այդ նրբությունը ես մոռացա նշել, անպայման պետք է դրված լինի միևնույն նպատակը երկու մասնագետի մոտ, երկու մասնագետը եթե աշխատում են, տարբեր մասնագետներ, ուրեմն երկուսը անում են նույն նպատակին հասնելու աշխատանք։ Որպեսզի հակասություն չառաջանա, երեխան չհասկանա, թե ինչ անում ես մեկը, ինչ անում են մյուսը ու չխառնվի իրար, որպեսզի երեխան էլ ինքը հասկանա, որտեղ է գնում մասնագետի հետ։ Ուրիշ հարցեր։ Լավ, եթե չկան ուրիշ հարցեր, անցնենք մեր հանդիպման մյուս մասին։ Հանդիպման այս մասում մենք արդեն կխոսենք երեխաների ագրեսիվ վարքագծի վերաբերյալ, ագրեսիայի, դրսևորվող ագրեսիայի պատճառների վերաբերյալ եւ մեծահասակների, մասնագետների գործունեության վերաբերյալ, ինչ անել։ Կարծում եմ, որ մասնագետները, ծնողները, մեծահասակները շատ հաճախ են հանդիպում այս խնդրին, այն խնդրին, որը կոչվում է ագրեսիա, նախ եւ առաջ հասկանանք ինչ է ագրեսիան։ Ագրեսիան իրենից ներկայացնում է դեստրուկտիվ վարքագիծ, որը հակասում է հասարակության կողմից ընդունված նորմերին եւ արժեքներին եւ մարդկանց պատճառում է բարոյական եւ ֆիզիկական կորուստներ, ինչպես նաեւ կարող է նրանց մոտ առաջացնել հոգեբանական անհարմարություն։ Հիմա եկեք սկսենք պատճառներից, քանի որ ցանկացած խնդրի հետ աշխատելիս, կլինի դա մասնագետ, կլինի դա ծնող կամ երեխայի հետ շփվող այլ անձ, պետք է նախ եւ առաջ հասկանա, թե ինչու է երեխան դրսևորում նման վարքագիծ, որովհետեւ առանց պատճառ չի կարող դրսևորվել ագրեսիա։ Քննարկենք հերթով պատճառները։ Ագրեսիվ վարքի պատճառները ընտանեկան են, կարող են լինել ընտանեկան, կարող են լինել անձնային, իրավիճակային պատճառներ կարող են լինել, խառնվածքի եւ բնավորության առանձնահատկությունները եւս կարող են նպաստել ագրեսիվ վարքագծի դրսևորմանը, սոցիալ-կենսաբանական պատճառներ եւ հոգեբանական պատճառներ։ Հիմա մանրամասն հերթով անցնենք, թե որն է ընտանեկան պատճառը, որն է, այսինքն պատճառների հետ կապված հերթով անցնենք վրայով, որպեսզի անհասկանալի ոչինչ չմնա եւ նաեւ պատճառները իմանալը շատ ավելի հեշտացնում է աշխատանքը։ Ահա, երեխաների ագրեսիվ վարքի դրսևորման ամենաառաջնային այսպես հիմքը ընտանիքն է լինում սովորաբար, ընտանիքում դրսևորվող փոխհարաբերություններն են լինում եւ առաջին հերթին ծնողների կողմից ընդունված չլինելը։ Դուք եթե հարցեր կունենաք որևէ կետի հետ կապված, կներկայացնեք հետո, արդեն ես կմանրամասնեմ։ Ծնողների կողմից անտարբերությունը եւ թշնամական վերաբերմունքը եւս կարող է նպաստել ագրեսիային։ Ընտանիքում հուզական կապերի բացակայությունը, հատկապես այս ժամանակաշրջանում այս
կետը շատ այսպես ակտուալ է, քանի որ ներկա շրջանի այս տեխնիկական հզոր այս ինֆորմացիոն շրջանում մեկ էլ տեսնում ես ընտանիքում հայրը իր հեռախոսով է զբաղված, մայրը իր հեռախոսով է զբաղված, երեխաներն էլ են յուրաքանչյուրը ինչպես կարող է այնպես իր ժամանակ անցկացնում, այդ հուզական կապերը ծնող երեխա, քույր, եղբայր փոխհարաբերություններում կարծես թե նվազել են տարիների ընթացքում, այդ իսկ պատճառով սա ևս կարող է ագրեսիվ վարքի դրսևորման պատճառ դառնալ։ Երեխայի անձի նկատմամբ անհարգալից վերաբերմունքը, չափից դուրս վերահսկողությունը կամ վերահսկողության բացակայությունը։ Այս վերահսկողությունը պետք է լինի շատ բալանսավորված, ոչ ինչ-որ գեր վերահսկողություն դրսևորվի և ոչ էլ երեխան լինի բարձիթողի վիճակում, այլ պիտի լինի չափի մեջ, չափավոր պիտի լինի։ Եվ նաև այստեղ արդեն գեր ուշադրությունը, գեր խնամքը կամ դրա պակասը, ֆիզիկական ակտիվության սահմանափակումները կամ ֆիզիկական ակտիվության նկատմամբ արգելքներ դները երեխայի վրա և անձնային ազատության իրավունքի սահմանափակումը։ Ընտանեկան պատճառների մեջ սրանք էին մտնում։ Հիմա նայենք իրավիճակային պատճառները, անձնայինը կներեք, նայենք անձնային պատճառները։ Անձնային պատճառների մեջ մտնում է առաջինը վտանգի մի տեսակ ենթագիտակցական սպասում, այսինքն երեխան անվտանգ և պաշտպանված լինելու, երեխայի անվտանգ և պաշտպանված լինելու պահանջմունքը կարծես թե բավարարված չէ և ինքը անընդհատ վտանգի զգացում ունի և փորձում է պաշտպանվել, աներևույթ վտանգից ինքը անընդհատ փորձում է պաշտպանվել և պաշտպանվում է ագրեսիվ վարքով, դրսևորելով ագրեսիա։ Մյուս պատճառը սեփական անվտանգության նկատմամբ անվստահությունը, կարծես թե նրա շարունակությունն էր, որ երեխան իրեն անվտանգ չի զգում, հուզական անկայունությունը, սեփական անձից դժգոհությունը, այսինքն դեպի ցածր ինքնագնահատական, երբ որ երեխան ունենում է ցածր ինքնագնահատական, դժգոհ է ինքը սեփական անձից, այս դեպքում ևս կարող է դրսևորել ագրեսիա, նյարդայնությունը և նաև երբ որ երեխան ունենում է մեղքի զգացում, սա ևս ինքը կարող է դրսևորել ագրեսիվ վարքագծով։ Հիմա գնանք մյուս խումբ պատճառներին անցնենք, իրավիճակային պատճառներ, այսինքն սա այն դեպքում է, երբ որ երեխան բնույթով ինքը նյարդային չէ, ինքը բնույթով ագրեսիվ չէ, չի դրսևորում ինքը հաճախակի ագրեսիվ վարք, պարզապես իրավիճակային պատճառներ են լինում, որոնք որ երեխայի մոտ ուղղակի կարող են առաջացնել ագրեսիվ վարք, դա երեխայի վատ ինքնազգացողությունն է, գերհոգնածությունը, կարող է լինել սննդի ազդեցությունը, կարող է, այսինքն խիստ այդպես գրգռող սնունդը, ոչ առողջ սնունդը, որը որ կարող է տանել վատ ինքնազգացողության, սա ևս կարող է ագրեսիվ վարքի պատճառ դառնալ, աղմկոտ միջավայրը նույնիսկ կարող է երեխայի մոտ ագրեսիա առաջացնել, օդի ջերմաստիճանը, տաքը, ցուրտը, սրանք բոլորը թվում է, թե կապ չունեն երեխայի վարքագծի հետ, բայց այո, եթե երեխան հատկապես ունի նյարդայնության բարձր մակարդակ, ամենը չնչին ազդակներ կարող է նրա մոտ առաջացնել ագրեսիվ վարքագիծ։ Մյուս խումբը սոցիալ-կենսաբանական պատճառներն են։ Կենսաբանական պատճառների հետ կապված կարելի է նշել, որ տղաները սովորաբար ավելի հաճախ են դրսևորում ագրեսիվ վարքագիծ, քան աղջիկները։ Ծնողների տրամադրվածությունն է այստեղ որպես գործոն հանդիսանում, հասակակիցների եւ մեծահասակների ուշադրությունը գրավելու ձգտումը, հաճախ երեխան այդ ագրեսիվ վարքը ցույց է տալիս ոչ թե նրա համար, որ ինքը վնաս պատճառի դիմացինին կամ ինչ որ մի այլ նպատակով, այլ պարզապես ինքը փորձում է ուշադրություն գրավել, մեծահասակների ուշադրությունը անտեսված լինելն է այստեղ խոսում։ Երեխայի համար նշանակալի եւ կարեւոր մարդկանց արժեքային համակարգը եւ դիրքորոշումները եւս կարեւոր են, եթե երեխայի համար հեղինակություն հանդիսացող անձը եւս դրսևորում է ագրեսիվ վարքագիծ, նյարդային է, գրգռված է, երեխայի համար սա եւս կարող է լինել որպես վարքի մոդել եւ ինքը դա վերցնի իր համար։ Վրեժխնդրության, այսպես ճակերտավոր կարելի է նշել վրեժխնդրության զգացումը եւ ինքնապաշտպանությունը։
Հաջորդ խումբ պատճառները հոգեբանական պատճառներն են, այստեղ առաջինը ինտելեկտի եւ հաղորդակցման հմտությունների ոչ բավարար զարգացումը կարող է բերել ագրեսիայի, ինքնակարգավորման, հուզական կարգավորման ցածր մակարդակը, խաղային գործունեության, խաղային հմտությունների թույլ զարգացվածությունը, երեխայի ցածր ինքնագնահատականը, արդեն նշեցի, եւ հասակակիցների հետ փոխհարաբերությունների խաթարումը։ Սրանք բոլորը հոգեբանական պատճառներ են եւ հենց այս պատճառների հետ էլ մենք սկսում ենք աշխատել, որպեսզի կարողանանք շտկել ագրեսիվ վարքագիծը։ Հիմա շատ հաճախ օրինակ երեխան հնարավոր է ուղղակի ինչ-որ թեթև նյարդային ինչ-որ դրսևորումներ ունենա ու միանգամից ասեն ագրեսիվ է տվյալ երեխան, այդպես չի, դա կարող է ուղղակի լինել զուտ իրավիճակային եւ իրավիճակի շտկման հետ ինքը անցնի այդ վարքագիծը։ Որոնք են հիմնական դրսևորումները, հա, որոնք որ խոսում են, վկայում են, որ երեխան ունի ագրեսիվ վարքագիծ։ Տեսեք, այստեղ պատահական չի, որ ես նախադասությունը սկսել եմ հաճախ բառով, այսինքն երբ որ երեխան հաճախ կորցնում է ինքնավերահսկողություն, այսինքն դա չի լինում մեկ կամ երկու անգամ, այլ հաճախակի է լինում։ Հաճախ վիճում է, կռվում մեծահասակների հետ, հաճախ հրաժարվում է հետևել հասարակության կողմից ընդունված կանոններին կամ դպրոցում ընդունված կանոններին, տանը, ծնողներին, այսինքն սա ամեն ինչը լինում է հաճախակի։ Հաճախ հատուկ նյարդայնացնում է մեծերին, սեփական սխալների համար մեղադրում է ուրիշներին, հաճախ է բարկանում եւ հրաժարվում ինչ-որ բան անել։ Եթե երեխայի մոտ այս ախտանշանները դրսևորվում են ոչ թե հազվադեպ, այլ հաճախ են դրսևորում, նշանակում է, որ այս դեպքում մենք կարող ենք խոսել, որ երեխայի մոտ կա ագրեսիվ վարքագիծ։ Իհարկե ագրեսիայի ախտորոշման բազմաթիվ մեթոդներ եւ մեթոդիկաներ կան, եւ պրոյեկտիվ, եւ հարցարանային, եւ տարբեր տեսակի մեթոդներ կան, որոնք որ իհարկե օգնում են նաեւ ագրեսիան բացահայտել, բայց եթե մենք խոսում ենք առաջնային նախնական դիտարկման մասին, երբ որ մասնագետը հոգեբանը դիտարկում է երեխային, բնականաբար դա իրականացնում է երեխայի տարբեր միջավայրերում, ընտանիքում, դպրոցում, դասապրոցեսին, դասամիջոցին, հասակակիցների հետ շփման ընթացքում եւ դա ինքը այսպես շարունակական այդ դիտարկումների արդյունքում ինքը տեսնում է, որ երեխայի մոտ այս դրսևորումները հաճախակի են լինում, նշանակում է կարելի է խոսել ագրեսիվ վարքագծի մասին եւ արդեն փորձել դիագնոստիկ մեթոդներ կիրառել։ Այս ագրեսիվ վարքագիծը հիմնականում ավելի շատ դրսևորվում է դեռահասության տարիքում, մենք գիտենք բոլորս, հատկապես մասնագետները գիտեն, որ այս տարիքը հանդիսանում է այսպես ճգնաժամային, ամենակոնֆլիկտային տարիքը երեխայի համար, երբ որ երեխան այն մարգինալ վիճակում է, որ ոչ մեծ է, ոչ փոքր է, փորձում է իրեն դրսևորել մեծ, կայացած, այսպես իր դիրքորոշումներն է ինքը առաջ տանում, այնպես որ այս հակասությունները, ներքին, ներանձնային հակասությունները կարող են ավելի շատ երեխայի մոտ դրսևորել ագրեսիա, քան ավելի փոքր կամ ավելի մեծ տարիքում։ Իրենք դրսևորում են բացահայտ իրենց ագրեսիվ վարքագիծը եւ այս ամենի արդյունքում իրենք կամ սկսում են արդեն ձեռք բերել կյանքի փորձ, հեղինակություն են դառնում իրենց հասակակիցների համար, ինքն իրականանում են կամ էլ ընդհակառակը, եթե այդ ագրեսիվ վարքագծի արդյունքում իրենք կարող են կոտրվել, կարող են վնասակար սովորություններ ձեռք բերել եւ ի վերջո իհարկե կարող են դրսևորել ասոցիալ վարքագիծ, հասարակական նորմերին չհամապատասխանող վարքագիծ։ Հատկապես դեռահասության խոսեցի դեռահասության տարիքի մասին, կարևոր 3 գործոններ կան, որոնք որ նպաստում են, որ երեխայի դեռահասության տարիքում ավելի շատ դրսևորվի ագրեսիան, դա էնդոկրին փոփոխություններն են, քանի որ դեռահասների մոտ տեղի են ունենում էնդոկրին փոփոխություններ, սեռական հորմոնների կտրուկ բարձրացում է տեղի ունենում, ֆիզիոլոգիական փոփոխություններ են տեղի ունենում, սրանք կարող են ագրեսիվ վարքագծի դրսևորման պատճառ դառնալ։ Գլխուղեղի օրգանական վնասվածքներ, տրավմաներ, տարած հիվանդությունները կարող են բերել, հա, օրգանական փոփոխությունների, որն էլ որ կտանի ագրեսիվ վարքագծի եւ իհարկե մեծահասակի վերաբերմունքը։ Մեծահասակների վերաբերմունքը այս դեպքում ամենակարևորն է, հա, առաջնայինն է հանդիսանում։
Հիմա այստեղ մի քանի ցուցումների նման, հա, ավելի ընդհանրական, ոչ թե զուտ ինչ որ մեթոդական ուղեցույց ենք մենք դες համար պատրաստել, այլ առաջնային այնպիսի ցուցումներ, որոնք որ կարող են իրականացնել եւ մասնագետները, եւ ծնողները, քանի որ լսարանը բազմազան է, կան եւ ծնողներ, եւ ուղակի մեծ տարբեր ոլորտներում աշխատող մարդիկ եւ հոգեբաններ, ընդհանուր ցուցումներ, այստեղ կարևորը աշխատել զայրույթի հետ, ինքը շատ այսպես մասնագիտական, հա, բնույթ է կրում, երեխայի զայրույթն է, որ տանում է ագրեսիվ վարքագծի, աշխատել ուղղակի զայրույթի հետ, փորձել շտկել զայրույթը, երեխաների մոտ ձևավորել ինքնավերահսկման հմտություններ, զայրույթ առաջացնող իրավիճակներում ինքնատիրապետման կարողություններ ևս ձևավորել էմպաթիայի եւ վստահության զգացման ձևավորում, ինչպես նաև շփման կառուցողական հմտություններ ձևավորել, որովհետև շատ հաճախ երեխաները հենց այդ շփման կառուցողական հմտություններ չունենալու արդյունքում է, որ դրսևորում են ագրեսիվ վարքագիծ։ Ինչ պետք է անեն մեծահասակները։ Մեծահասակները ամենաառաջին հերթին պետք է շատ մանրակրկիտ ձևով կարողանան վերահսկել սեփական բացասական հույզերը ագրեսիվ երեխաների հետ փոխազդեցության ընթացքում։ Եվ շատ կարևոր է գիտակցել, որ դեռահասության տարիքում դրսևորվող ագրեսիան նորմալ է եւ բնական, այսինքն այդպես չի կարելի որպես ինքը այսպես շատ ինչ որ աննորմալ երևույթ ընդունել, այլ պետք է հասկանալ, որ դա տարիքին բնորոշ դրսևորվող հույզ է, որի հետ ճիշտ դրսևորելու դեպքում այդ հույզը կարող է այդպես էլ ինքը բացասական ինչ որ զարգացումներ չունենալ, այլ ուղղակի տարիքին համապատասխան դրսևորվի եւ անցնի։ Եվ այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք, թե ինչպես է այդ հույզերը դրսևորվում, ինչ ուժգնությամբ են դրսևորվում եւ ինչքան է նրանց տևողություն, ինչքան տևական են դրսևորում։ Եվ ելի այստեղ ինչ պետք չէ անել։ Ինչ պետք չէ անել, որպեսզի երեխայի մոտ չդրսևորվի ագրեսիվ վարքագիծ։ Այստեղ ես խոսում եմ ոչ միայն այն երեխաների մասին, ովքեր արդեն իսկ դրսևորում են ագրեսիա, այլ առհասարակ բոլոր երեխաների հետ, եթե մենք կիրառենք այս ցուցումները, մենք կխուսափենք պարզապես այն երևույթից, որ երեխայի մոտ չի դրսևորվի այլևս ագրեսիվ վարքագիծ, չի ունենա զայրույթի նոպաներ, նյարդային նոպաներ, այլ կդրսևորի բավականին ադեկվատ վարքագիծ։ Ամենաառաջինը, ամենակարևոր ցուցումը, որ երեխայի հետ չի կարելի խոսել բարձրաձայն եւ սպառնացող ձայնով։ Չի կարելի ցուցադրել սեփական իշխանությունը, հա, ծնողը չպետք է այսպես երեխային ցույց տալ կամ ուղղակի մեծահասակը, ես ծնող եմ ասում, բայց մեծահասակը մասնագետը, ով որ շփվում է երեխայի հետ, շատ հաճախ լինում է, չէ, ես ասեցի այսպես, ուրեմն այսպես էլ կլինի այնպես, ինչպես ես եմ ասում։ Իհարկե չի կարելի բղավել երեխայի վրա, քանի որ երեխան մեծահասակի վարքը ինքը միշտ վերցնում է որպես վարքի ընդունելի մոդել եւ ինքը փորձում է միջանձնային հարաբերություններում այդ վարքագիծը ինքը դրսևորում է որպես նորմալ վարք։ Դրա համար եթե մենք երեխայի վրա բղավենք, բայց փոխարենը պահանջենք երեխային, որ ինքը չբղավի, հավատացեք, դա կձախողվի եւ ընդհակառակը երեխայի մոտ դա շատ ավելի այսպես պորտկուն դրսևորումներ կունենա, քան ցածրաձայն, քան այսպես հանգիստ դրույթի դեպքում։ Այնպես որ ինչը որ այնպիսի վարք, որ մենք ուզում ենք, որ երեխան դրսևորի, առաջին հերթին պետք է դա դրսևորեն մեծահասակները։ Իհարկե չի կարելի ծաղրել երեխային, նյարդայնացնել, կիրառել ագրեսիվ ժեստեր, չի կարելի բացասական գնահատական տալ երեխային, նրա մտերիմներին, ընկերներին, որը որ էլի հաճախ, եթե այսպես մենք նայենք մեր միջավայրում, մենք շատ ենք ականատես լինում նման երևույթներին, որ բացասական գնահատադե, եթե ընկերները դրանք են, ուրեմն դու էլ պիտի այսպեսին լինես, այդ արտահայտություններին ենք մենք ականատես լինում։ Եթե երեխան տվյալ մարդուն ընդունում է որպես իրեն մտերիմ, որպես ընկեր, երբևէ չի կարելի բացասական գնահատական տալ նրան, այլ պարզապես եթե դա վտանգավոր է երեխայի համար, այդ շփումները պարզապես կարելի է երեխային այլ ճանապարհներով, զրույցի մեթոդով, տարբեր մեթոդներով վարքի ընդունելի մոդելներ ցույց տալով երեխային պարզապես ցույց տալ ճիշտ վարքագծի ձևը։
Միանշանակ չի կարելի կիրառել ֆիզիկական ուժ երեխայի նկատմամբ, չի կարելի ցուցադրել սեփական ճշմարտացիությունը, այլ երեխան ինքը կտեսնի, որ մեծահասակը տվյալ իրավիճակում ճիշտ էր ասում, հա, չի կարելի ցուցադրել, որ ես ճիշտ էի, դու սխալ էիր։ Խրատներ կարդալ, բարոյականության դասեր տալ, սպառնալ, որ երեխան կպատժվի, եթե ինչը չանես, քեզ կպատժեմ, այլ հակառակը, այ արի այս գործողությունը կատարենք, որպեսզի այս նաև դու ստանաս դա, հա, խրախուսանքի մեթոդը, բայց իհարկե ոչ այդ խրախուսանքը ոչ թե դառնա ինչ որ կաշառք ճակերտավոր, այլ երեխան կառուցողական մոտեցում դրսևորի եւ երեխան իմանա, որ եթե ինքը դա տվյալ գործողությունը դասերը կատարի, դասերից հետո դուք երեխայի հետ կխաղաք օրինակ։ Իհարկե չի կարելի ընդհանրացումներ կատարել, դուք բոլորդ նույնն եք, դուք քեզ այլ կերպ չէիր կարող պահել, պատկերացրեք օրինակ երեխան ինչ որ ծեծկրտուքի մեջ է եկել է տուն, պատմում է ու դուք իրեն այդպես եք ասում, դուք քեզ այլ կերպ չէիր կարող պահել, երեխայի մոտ բնականաբար այս վարքը արդեն խոշատանա, երեխայի կամրապնդվի որպես արդեն վարքագիծ կամ հնարավոր է արդեն այլ դրսևորումներ ունենա, այլ փոխարենը պետք է հասկանալ երեխայի նման վարքագծի պատճառը, ինչու երեխան այդպես պահեց իրեն, աշխատել պատճառի հետ, վերացնել պատճառը։ Երբեք չի կարելի համեմատել երեխային այլ երեխաների հետ, հատկապես ի վնաս իրեն։ Երբեք երեխային այլ երեխաների հետ մի համեմատեք երբեք։ Սա եւս կարող է ագրեսիա առաջացնել, ոչ թե կարող է առաջացնել, այլ միանշանակ առաջացնում է եւ այս ագրեսիան ավելի գլոբալ բնույթ է կրում, քանի որ այս դեպքում երեխայի հարաբերությունները խաթարվում են իր ընկերների հետ, ում հետ որ իրեն համեմատեցին, մեծահասակների հետ, ուսուցիչների հետ, եթե համեմատությունը կատարվել է ուսուցչի կողմից, այսինքն եւ կխաթարվի երեխայի բոլոր միջանձնային հարաբերությունների օղակները։ Չի կարելի հրամայել, ճնշել, կոշտ պահանջներ ներկայացնել, այլ կարելի է պարզապես խոսել, ցույց տալ տվյալ գործողության կարևորությունը, որը պետք է կատարել, այլ ոչ թե պահանջել։ Ինչ է պետք։ Շատ կարևոր է երեխայի հետ խոսել ցածր եւ հանգիստ տոնով։ Եթե դուք զգում եք, որ երեխայի համար դժվար է իրեն զսպել, ապա պետք է հնարավորություն տալ նրան դուրս բերել իր ագրեսիան առանց իհարկե շրջապատին վնաս տալու։ Պետք է նրան ցույց տալ արդյունավետ վարքի օրինակները։ Չի կարելի, ինչպես նշեցի, նրա ներկայությամբ ցույց տալ զայրույթի պոռթկումներ եւ վրիժառության ծրագրեր։ Կապ չունի դա ում նկատմամբ է, որովհետեւ երեխան եթե գտնվում է մեծահասակների միջավայրում, հավատացեք, որ ինքը լսում եւ ընկալում է ձեր բոլոր խոսակցությունները, ու եթե դուք տանը խոսում եք, ինչ որ թեկուզ հարևանի մասին խոսում եք, ինչ որ վրիժառությամբ կամ զայրույթի պոռթկումներ եք ունենում, երեխան վերցնում է այդ վարքի մոդելը, ինքը վերցնում է։ Արեք այնպես, որ դեռահասը ամեն պահի զգա դրական վերաբերմունք եւ սեր։ Գնահատեք եւ ընդունեք նրան այնպիսին, ինչպիսին որ նա կա։ Սա շատ կարեւոր է։ Ագրեսիվ վարքը երեխան երբ որ դրսևորում է, բնականաբար առաջանում են տարբեր կոնֆլիկտային իրավիճակներ, թե ծնողների հետ, թե ուսուցիչների հետ, թե հասակակիցների հետ, եւ ինչ պետք է անել, հա, որպեսզի օգնենք մենք երեխային տվյալ իրավիճակում։ Այս դեպքում անհրաժեշտ է վերլուծել սեփական վարքը։ Ծնողը, ուսուցիչը չպետք է ագրեսիվ վարքի դրսևորման օրինակ ծառայեն, քանի որ երեխայի մոտ հարց է առաջանում։ Ձեզ կարելի է, իսկ ինձ ոչ, հա, երեխայի տեսանկյունից պետք է փորձել, հա, նայել։ Պետք է հաճախ անտեսել այդ ագրեսիվ վարքագիծը, եթե իհարկե դիմացինին վտանգ չի սպառնում, ապա կարելի է ագրեսիվ վարքը անտեսել եւ երբ որ արդեն երեխայի մոտ այդ ագրեսիվ նոպան կավարտվի, նյարդայնությունը, զայրույթը կանցնեն, այս դեպքում արդեն կարելի է հանգիստ խոսել եւ անդրադառնալ տեղի ունեցածին, թե ինչու այդպես ստացվեց, որ երեխան դրսևորեց ագրեսիա։ Եվ իհարկե, երբ որ արդեն անդրադառնում ենք հետո տեղի ունեցածին, նաև մասնակի ընդունում պետք է դրսևորել, այսինքն կարելի է ասել երեխային համաձայն եմ, որ դու անտրամադիր էիր կամ այդ իրավիճակը զայրացնող էր, տհաճ էր քեզ համար, բայց արտահայտման ձևը անթույլատրելի էր եւ կոպիտ, եւ այս դեպքում նաև կարելի է ցույց տալ ինչ պետք էր անել նման իրավիճակում։ Այդ ագրեսիայի փոխարեն կարելի է լինել անտարբեր, կարելի է անտեսել եւ այլն եւ այլն։ Այս դեպքում մենք արդեն կօգնենք երեխային։
Եվ պետք է ուղղակի մենք սովորենք ընդունել եւ սիրել երեխային այնպիսին, ինչպիսին նա կա։ Ամենակարևորը մենք պետք է սովորենք լսել երեխային, որովհետեւ ոչ թե խոսքը վերաբերվում է բուն երեխան ինչ-որ մի բան է պատմում ու մենք լսում ենք, այլ երբ որ երեխան գնաց եւ առանձնացավ իր սենյակում, ինչ էր դա նշանակում։ Լսենք, մենք պետք է լսենք, տեսնենք եւ հասկանանք երեխային, որպեսզի նրա մոտ այս վարքագիծը չխորանա։ Եվ այստեղ Տոլստոյի խոսքը, որ մեծահասակների սխալը կայանում է նրանում, որ մենք փորձում ենք դաստիարակել երեխաներին եւ ոչ թե մեզ։ Եթե մենք դաստիարակենք մեզ, եթե մենք դրսևորենք վարքի համապատասխան, ոչ ագրեսիվ եւ առհասարակ խոսքը միայն ագրեսիային չի վերաբերվում մոդելներ, այս դեպքում մենք կխուսափենք երեխայի մոտ ագրեսիվ վարքագծի դրսևորումից։ Այսքանը Եթե հարցեր ունեք այս ամենի հետ կապված, խնդրեմ։ Ունենք հարցեր։ Դե եթե հարցեր չունենք, Անի ջան, ձեզ էլ շնորհակալություն, այստեղ չաթում գրում են։ Աննա Ոսկանյանն է նյութի հետ կապված, այսինքն պրեզենտացիան ի նկատի ունեք դուք թե այս ձայնագրությունը։ Իսկ ձայնագրությունը երբ կարող ենք ստանալ կներել։ Ձայնագրության հետ կապված լավ հարց տվեցիք, մենք իհարկե աշխատում ենք, դուք ինձ լսում եք։ Այո, լսում ենք։ Շատ լավ։ Ձայնագրությունը մենք ուրեմն հույսի կամուրջը գործարկել է նոր կայք, ներառական ուսումնական հարթակ, որտեղ եւ տեղադրվում են մեր բոլոր այս սեմինարների վիդեոնյութերը։ Մենք աշխատենք առաջիկա օրերի ընթացքում տեղադրել, դուք կարող եք հետևել մեր պետության էջին, այս ներառական ուսումնական հարթակը նույնպես ունի պետության էջը, այնտեղ հայտարարություն կտեղադրվի, որ արդեն վիդեո տարբերակը կա։ Իսկ պրեզենտացիայի հետ կապված դա հիմնականում անձնական պատրաստված նյութեր են, չգիտեմ ինչքանով հարմար կլինի, որպեսզի այսպես լայնամասշտաբ տարածվեն, որովհետև դա յուրաքանչյուր մասնագետի անձնական նյութն է, ես այդպես եմ ենթադրում, իհարկե մեր հոգեբանները իրենք կասեն, որպեսզի այսպես ավելի լոյալ տարբերակ լինի, ես խնդրեմ սպասեք վիդեո տարբերակին, որտեղ եւ նյութը պրեզենտացիան կա, կնայեք, ով որ ուշ է միացել, հա, կնայեք, կդիտեք, ելի հարցը լինեն, կարող եք մեզ գրել, մենք մեր հատիկով դες կպատասխանենք։ Եվ երևի թե այսպես պատասխանեմ, հա, ինձ հոգեբանները ինձ հավատային։ Այո, դա այդ պատասխանը, ես ուղղակի սպասում էի ձայնագրության հետ կապված դուք ինչ կասեք Անի ջան, որովհետև ձայնագրության մեջ ամեն ինչ ասվում է, այնպես որ ձայնագրությունն էլ մանավանդ եթե տեղադրված է լինելու, մասնագետները կարող են նայել, որ մասը իրենց հետաքրքիր է եւս մեկ անգամ ուսումնասիրել, չէ՞։ Մանավանդ որ պրեզենտացիան հենց ձայնագրության մեջ կա։ Այո, եւ ես մեկ բան էլ հավելեմ, սերի մասնակիցներ, եթե ունեք առաջարկություններ, ինչու ոչ բողոքներ, հա, դուք շատ հանգիստ կարող եք գրել մեր կապչունի հենց այս հանդիպումը, այլ ընդհանրապես մեր աշխատանքի, մեր իվենթների հետ, հա, որոնք կազմակերպում ենք, դուք հանգիստ կարող եք գրել մեր պետության պաշտոնական էջին, հույսի կամուրջը, հասարակական կազմակերպության, մենք արձագանքում ենք, դա կօգնի ավելի լավը, ավելի թիրախավորված կատարել մեր աշխատանքը։ Այսպես, եթե այլ հարցեր չկան, ես նույնպես շատ մեծ շնորհակալություն հայտնեմ մեր հոգեբանների, իրենց պրոֆեսիոնալ մոտեցման, պրոֆեսիոնալ աշխատանքի եւ համար եւ իհարկե որ համաձայնեցին ձեր բազմազբաղ ժամանակի դիպուճուր հատվածը մեզ դրամատել։ Սիրով Անի ջան, մենք ենք շնորհակալ։ Այո, համոզված եմ որ բոլորի համար շատ
ինֆորմատիվ, հա, տարածաշրջան հանդիպում էր։ Եթե ձեր մոտ համակարգիչների մոտ էլի հետագայում քիչ հետո կարող է մտքից ինչ-որ հարցեր առաջանան, էլի խնդրում եմ գրել մեր Facebook-յան պաշտոնական էջին, մենք միայն ուրախ կլինենք ձեզնից արձագանքներ ստանալ եւ իհարկե հարցերին պատասխանել։ Այսքանը խնդրում եմ հետևել էլի մեր էջին, մենք նախապատրաստել ենք շատ հանդիպումներ հետաքրքիր բոլորիդ միշտ լավից մենք մասնակցել, ակտիվ լինել, այսպես։ Շատ շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն ձեր բովանդակալից սեմինարի համար։ Հուսով եմ շատ ծնողներ լսեցին եւ կհետևեն ձեր բերված օրինակներին։ Շատ շնորհակալություն հետաքրքիր հանդիպման համար, բավականին ես ինքս մանկավարժ եմ հոգեբանության մասնակից չեմ, բայց շատ օգտակար նյութ էր եւ մեծ սիրով կմասնակցեմ նաեւ ձեր հետագա հանդիպումներին։ Շատ շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Ձեզ եւս շնորհակալություն։ Հաջողություն։ Շնորհակալություն, հաջողություն։ Հաջողություն։